Ո՞վ էր քո ամենասիրած կերպարը բանակումում։ Մխոյի կերպարն եմ հավանել։ Ձեր մշտական կոնֆլիկտներով հանդերձ։ Հա, իրանն է, միշտ բան է, դուրս գալիս էր այդ կերպարը, իրա որ խաղում էր, միմիկաներ, այդ ռեակցիան, իրա քայլու պախոտկեն բան, ինձ միշտ բան էր, միշտ ծիծաղում ենք իրար հետ, այ բանի ժամանակ էլ, փորձերի ժամանակ, որ իրար հետ անցնում ենք, այդ ձենով որ խոսում էր, մինչև հիմա հիշում եմ, բան, տենց ծիծաղում։ Ո՞վ է ամենամոտ ընկերդ, մտերիմ բանակումից մնացած, բայց։ Ամենօրյա կարելի ասել, Համոն Ադյան, Ռշտունը կերպարով։ Իսկ ճիշտ է, որ ձեզ երկրպագուները պարբերաբար գլյուկոզա են բերել։ Հա, շատ։ Երեխեքը բան, միշտ ինձ կոնֆետ էին տալի։ Նույնիսկ մինչև հիմա միշտ վարորդները իմ համար միշտ մի հատ վերջում։ Ալա արի սպասի բան, այս գլյուկոզան վերցրու, նոր կգնաս բան։ Արի կոնֆետ եմ քեզ տալի բան, միշտ էդ եղել է։